Ինչպես գիտեք, հանդիպումը տեղի է ունենալու կապված նոր կենսաթոշակային համակարգի հետ, ուրեմն դեմեմ թիմը պայքարում է այս հակասոցիալական եւ հակասահմանադրական օրենքի դեմ եւ մենք կարեւորում ենք նաեւ ուսանողների ներգրավվածությունը այս հարցում, այդ իսկ պատճառով ուսանողների հետ հանդիպման շարք է տեղի ունենում։ Առաջի հանդիպումը տեղի ունեցել պոլիտեխնիկում եւ երկրորդ հանդիպումը կազմակերպել ենք Սլավոնական համալսարանում։ Չենք աշխատում դեռևս, դրա համար մենք չենք կարող հստակ ձեզ ասել, ապագայում աշխատելու ենք, բայց չենք կարող ասել, ստեղ ենք աշխատելու թե այլ երկրում, մեր նպատակները կապված են այլ երկրների հետ։ Եթե ստացվի։ Չենք ուզում, բայց չգիտենք էլի։ Ես վաղուց եմ միացել դեմ եմ ակցիաներին, կոնկրետ ես, իհարկե դեմ եմ պարտադիրին, որովհետև ոչ ոք մեզ չի երաշխավորում, որ հետո, երբ որ տարիքը գա, մեզ վերադարձնելու են այդ գումարը և բացի դրանից ես չեմ կարծում, որ մեր երկիրային վիճակումը հիմա գտնվում, որ կարելի է 5%-ն էլ վերցնել, որովհետև տեղից էլ աշխատավարձները չեն հերիքում մարդկանց։ Սլավոնական համալսարանում։ Այո։ Ուսանողության շրջանում քարոզչություն լանում եք եւ ինչպես է վերաբերվում համալսարանի ուսանողությունը։ Ովքեր որ տեղեկացված են, աշխատում են ինչ-որ ձևով աջակցել, հույս ունեմ մոտ ապագայում շատերը տեղեկացված կլինեն, չեն խոչընդոտում ու վառ օրինակը, որ այսօր թույլ են տվել այսօր անցկացնել այս իրազեկումը։ Որպես քաղաքացիական ակտիվիստներ այլ բան կան ձեր նպատակների իրագործում, ես ձեզ ցանկանալ չեմ կարող, ինքս չեմ կիսում մոտեցումը այս օրենքի նկատմամբ, որովհետև այդ մոտեցման մեջ, հատկապես երիտասարդների մեջ, տեսնում եմ թերահավատություն երկրի ապագայի նկատմամբ, տեսնում եմ անպատրաստություն այդ ապագայի պատասխանատվությունը սեփական ուժերի վրա վերցնելու եւ ընդհանրապես կոչ կանեի եւ կխնդրեի, որպեսզի երիտասարդությունը, հատկապես քաղաքացիական տեսակետից ակտիվ երիտասարդությունը շարժում կազմակերպեր կողմ եմ խորագրով, այլ ոչ թե դեմ եմ, որովհետև դեմ շարժումը շատ դեպքերում ունի նաև ապակառուցողական իմաստ։ Եթե դուք կողմ եմ շարժումը, կողմ ենք նորմալ երկրի, կողմ ենք կոռուպցիայից ազատ երկրի, կողմ ենք ազատ քաղաքացու երկրի, բայց դուք ասում եք դեմ ենք մի նախաձեռնության, որը որ երկրի ապագայի հետ է կապված։ Ի սկզբանե ուզում եմ նշել, որ դեմ եմ թիմը իր դիրքորոշման մեջ հստակ նշել է, որ քաղաքացիները դեմ չեն կենսաթոշակային նոր համակարգի ներդրմանը, սակայն դեմ են այս մոտեցմանը, որ պետք է լինի պարտադիր։ Այսինքն դուք տեխնոլոգիային եք։ Հիմա տեխնոլոգիան իհարկե մոտեցումը կարող է լինել այսպիսին, կարող է լինել այնպիսին, կարող եք վիճարկել որոշակի դրույթներ եւ դրանք վիճարկվում են կարծեմ Սահմանադրական դատարանում, սահմանադրականության հետ կապված։ Ես չեմ կարծում, որ սահմանադրականության հետ կապված, չնայած դա իմ խնդիրը չէ, բայց իհարկե տեխնիկայի հետ կապված տարբեր մոտեցումներ կարող են լինել։ Այս պատճառով որ նշեցիք, որ մենք թերահավատորեն ենք մոտենում Հայաստանի ապագային, հավատացած եք, որ թերահավատորեն չենք մոտենում։ Ես խնդրում եմ, տղեկ։ Այլ մնացել ենք այս երկրում, բայց ես խնդրում եմ, որպեսզի երկրի նկատմամբ թերահավատություն չլինի։ Թերահավատություն չկա, ես ձեզ հավատացնում եմ, քանի որ մենք մնացել ենք այս երկրում, աշխատում ենք հիմա, ես ինքս աշխատում եմ պետ ոլորտում, բայց Բացի սովորական քաղաքացի, բացի սովորական աշխատող լինած, ուզում եմ վաղ իմ երեխայի համար նորմալ երկիր լինի։ Այդ իսկ պատճառով, եթե ես այսօր թերահավատորեն մոտենում եմ կոնկրետ այս օրինագծին, դա միայն խոսում է նրա մասին, որ ես ցավում եմ այս երկրի ապագայի համար, այլ ոչ թե թերահավատորեն եմ մոտենում երկրի ապագային։ Ընդհանուր պատկերացումը երկրում, նաև սոցիալական զանգվածներում այնպիսին է, որ երիտասարդները դեմ են օրենքին, որովհետև չեն հավատում երկրի ապագային։ Այսպիսին է պատկերացումը։ Եթե դուք խոսեք տեխնիկայի մասին, եթե դուք խոսեք տարբեր կետերը վիճարկելու մասին, թե չէ, ընդհանուր կարծիքը, ես երեք հավաքել էի մեր։ Ճիշտն ասած, իմ մոտ հիմա տպավորություն կա, որ երևի դուք շատ մանրամասն չեք հետևել մեր շարժմանը, մենք չենք խոսում ընդհանուր, որ մենք դեմ ենք օրենքին։ Մենք դեմ ենք օրենքին այս վիճակով։
Բարեփոխում իհարկե պետք է։ Այսօր եթե ծերերը օրենքի պատասխանատուների հետ շփվել եք, ինչ են ասում դե։ Այսինքն դուք ասում եք կամավոր լինի, այլ ոչ թե պարտադիր։ Առաջի պահանջը դա է։ Ճիշտ է, որ երիտասարդները իրենց ապագայի մասին մտածում են։ Ճիշտ է, որ դուք ձեր տեսակետները հայտնում եք, ես կարծում եմ, այդ հայտնելու համար ունեք բոլոր հնարավորությունները, ամենայն դեպս ազատ շրջելու, ազատ ցուցադրելու ձեր պաստառները եւ նաեւ բացատրական աշխատանքներ տանելու։ Ես ընդհանրապես մի բան եմ ձեզանից խնդրում, որպես հասակով եւ փորձով ավելի մեծ։ Ընդհանրապես փարատեք այն համոզմունքը, որ այս շարժումը երկրի ապագայի նկատմամբ թերահավատություն է նշանակում։ Փարատեք եւ կենտրոնացեք ձեր արգումենտներում օրենքի կիրառմանը վերաբերող կետերի վրա, այլ ոչ թե օրենքի որպես գաղափարախոսություն վրա, որովհետեւ օրենքը որպես այդպիսին նպատակաուղղված է դեպի ապագա։ Օրենքը ստիպում է ձեզ երիտասարդներին տեր կանգնել երկրի ապագայի նկատմամբ։ Եվ այդ իմաստով օրենքի գաղափարախոսությունը շատ ճիշտ է, ես կարծում եմ։ Օրենքը անհրաժեշտ է այն բանի համար, որպեսզի դուք գիտակցեք ձեր գաղափարախոսությունը, ձեր պատասխանատվությունը։ Հետո գիտեք, դա էլ է, չէ՞, բան, ներողություն։ Դա էլ է, չէ՞, այսինքն եթե մենք ցանկացած ներդրողի դրսից հրավիրում ենք, ասում ենք ներդրեք, նրանք ասում են դուք էլ մի մասը ներդրեք, ենթադրենք 20%-ը, մենք որպեսզի վստահենք, որ դուք եւս վստահում եք այս ծրագրին։ Հիմա դուք պետք է վստահեք այս ծրագրին։ Երկրի ապագային, որ երկիրը ապագա ունի, հենց ձեր ուժով, երիտասարդների, մասնագետների, պրոֆեսիոնալների ուժով, երկիրը այլապես իհարկե կքայքայվի։ Եթե այդ ապագայի նկատմամբ չլինի վստահություն։ Հիմա այս շարժումը ըստ իս խնդիր ունի կենտրոնանալու տեխնիկական եւ արգումենտացիայի վրա, այլ ոչ թե գաղափարախոսության, որտեղ տպավորությունն այնպեսին է, որ գաղափարախոսությունն է այստեղ հարցի տակ դրվում, որը ինձ համար ընդունելի չէ։ Մեր բուհում մենք արեցինք հետեւյալը, հունվար ամսին մենք վճարեցինք բուհի հաշվին, որպեսզի երիտասարդներին նոր տարվա համար, այսպես ասած, մեծ բարդություններ չստեղծենք, բայց փետրվարից սկսած այո գանձել ենք, մենք պետական բուհ ենք։ Որտեղ մենք կարող ենք բարձրաձայնել մեր կարծիքը եւ